1999 թվականին Նյու Յորքում ծնվում է մի տղա, ում տատիկ իրեն անվանում էր Փափա, որովհետև իրենք ծնունդով Պանամայից էին, իսկ այնտեղ ընդունված է տղա երեխաներին այդպես դիմել։ Իսկ փողոցում ինքը ստանում է Սմոուքը Գուապո մականունը, ու քանի որ իր անգերները չէին ուզում իրան ասեն Փափա, դրա փոխարեն ասում էին Փոփ։ Իսկ այս երկու մականունների միաձուլումից է ստացվում իր վերջնական անունը Փափ Սմոուք։ Այսօր խոսալու ենք Փափ Սմոուքի ու իր Shoot for the Star and for the Moon ալբոմից։ Փափ Սմոուքը աշխատել է դրիլ ոճում, իսկ դրիլի ծննդավարը Չիկագոնա, առաջին կատարողներն եղել են Չիֆ Քիֆն ու Ֆրեդո Սանտանան, հետ եղել է 2011-ից 2012 թվականներին, բայց ինքը այդքան էլ հաջողություն ձեր չի բերում, այդքան ճանաչում չի ունենում ու դրա համար էլ համեմատած մյուս այտենց ժանրերի ինքը համարվում էր մեռած, իսկ դրիլը ինքը թրեփի ենթաժանր է, ուղղակի ավելի մելոդիկ է ու BPM-ները ավելի դանդաղ են։ Հետո դրիլը ոնց որ վերածնվում է Անգլիայում, որտեղ որ իրանք այդ Չիկագոյի դրիլն ու անգլիական գրեմը խառնում են իրար ու ստանում են մելոդիկ դրիլ։ Ու դրանից հետո է որ Բրուքլինում ոնց որ դրիլը նոր շունչ է ստանում, իսկ առաջին կատարողներն են լինում 22 G-ին ու Շևջին, հաստա Շևջին, ճիշտ եմ հիշում։ Ու Փափ Սմոուքը, երբ որ առաջին անգամ լսում է 808 Melody drill beat-ը ուղիղ կես ժամ հետո A few moments later ինքը ձայնագրում է իր առաջին երգը։ Ինչով էլ դրվում է mainstream drill-ի սկիզբը։ Այս երգը տեղագտնում Փափ Սմոուքի Meet the Woo mixtape-ում, իսկ Woo-ն ինքը Փափ Սմոուքի ածականներից մեկն է էլի, Woo-ն ինքը բանդիտների խմբավորում է, այտենց Արնախում բանդիտների խմբավորում է Բրուքլինից, Բրուքլինն էլ Փափ Սմոուքի ծննդավայրն է։ Փափ Սմոուքի առաջին երկու ալբոմները, Meet the Woo 1 ու Meet the Woo 2-ը, իրանք mixtape ալբոմներ էին, իսկ Shoot for the Star and for the Moon ալբոմը ինքը ստուդիական, որը ձայնագրվել է Republic Records-ում։ Ու այնտեղ իր պրոդյուսերը Վիկտորը պատմում է Փափ Սմոուքի մասին, ասում է, որ երբ որ առաջին անգամ Փափ Սմոուքը եկավ իր ձայնագրվելու մեր մոտ, ինքը իր մոտ ուներ շատ ձայնագրություններ ու ինքը երազում էր դառնալ համաշխարհային աստղ, ու դրա համար էր, որ իր մոտ կար ձայնագրություններ R&B-ից միջև Afro։ Փափ Սմոուքը մի ուղղությամբ չէր աշխատում, իրան տարբեր ոճերում էր փորձում, որպեսզի հասանելի լինի տարբեր մասաների համար, ու ինքը գիտեր, թե իրան ինչ է պետք ալբոմը ստեղծելու համար ու ովքեր են պետք իրան ալբոմում ֆիթեր սարքելու համար, դրա համար ինքը տենց հատուկ ընտրում էր մարդկանց ֆիթեր անելու համար, որ իր այդ նույն ոնց որ ալիքի վրա կլինեն։ Օրինակ Միգոս խմբից Քուևոն, ում հետ ինքը այս ալբոմում 3 հատ երգ ունի, կամ Make It Rain-ի մեջ Roddy Rebel-ը, ով այդ ժամանակ, ալբոմի ձայնագրության ժամանակ եղել է բանտում, բայց քանի որ Փափ Սմոուքը շատ էր ուզում իր այդ ֆիթ ունենալ, Roddy Rebel-ը իր կուպլետը կարդում է բանտից հեռախոսի միջոցով։ This is a prepaid collect call from Ու Վիկտորը Փափ Սմոուքին ոչ բացի ձայնագրություններից նաև շատ մեծ ոնց որ դեր է խաղացրել իր կյանքում, ինքը ճանաչել է Փափ Սմոուքին 50 Cent-ի հետ, իսկ 50 Cent-ը եղել է Փափ Սմոուքի կուրքը, ու ես կասեի բացի կուրքից նաև իրանք անհնարա բարեկամական կապ չունենան, որովհետև այդքան նման իրար լինել չեմ պատկերացնում, ոնց որ Փափ Սմոուքը 50 Cent-ի տենց փոքր ժամանակ լինել երիտասարդ ժամանակը, համ ձենով, համ տեսքով, նույնիսկ մտածելակերպով։ 2020 թվականի փետրվարի 19-ին Փափ Սմոուքին սպանում են իր տանը, սպանության լիքը վարկածներ կան, բայց միջև այսօր տենց վերջնական ու կոնկրետ տարբերակը չկա, կամ կոնկրետ մարդը չկա, ով դրա համար պետքա պատժվի, բայց ամենահայտնի վարկածը նա, որ Փափ Սմոուքը վիդեո է տեղադրում Instagram-ում ու ցույց է տալիս, որ ինքը շքեղ տուն է գնել Beverly Hills-ում, ու հենց այդ վիդեոն տեղադրելու գիշերը հարցակում են իր տան վրա, ասում են ուզեցել են գողություն անեն, բայց քանի որ Փափ Սմոուքը տանն է եղել, դրա պատճառով էլ իրան սպանել են։ Ու ալբոմի պրոդյուսինգը մնում է կիսատ, բայց 50 Cent-ը այդ ամբողջ պատասխանատվությունը վերցնում է իր վրա ու շարունակում է ալբոմի պրոդյուսինգը, ու ասում է, որ ալբոմից ստացած ամբողջ հայսույթը ինքը տալու է Փափ Սմոուքի ընտանիքին, ու նույնիսկ ալբոմի գլխավոր նկարը չթարամող ծաղիկը ընտրում է Փափ Սմոուքի մաման։
ու սկսում է 50 Cent-ը հրավիրել լիքը համաշխարհային աստղերի, որպեսզի ֆիթեր սարքեն Pop Smoke-ի հետ, մեր լեզվով ասած համագործակցություններ, ու ասեմ, որ ալբոմի շատ ձայնագրություններ, շատ ֆիթեր արվել է Pop Smoke-ի մահանալուց հետո։ Հիմա խոսամ ալբոմի մի քանի երգերի մասին։ Երբ որ Pop Smoke-ը հայտնվել էր ասպարեզում, այդ ժամանակ նույն իր հետ ոնց որ հայտնվել էր ասպարեզում համել 69-ը, ու իրանք ոնց որ հերրակատ մրցակցության մեջ լինեին, ու ալբոմի Gangsters երգի մեջ Pop Smoke-ը անդառնում է 69-ին, ասում է իրան ստիպում են ինքը որ պահենց ոնց որ ինքը չկա, ինքը իր գործը լավ անում, բայց ինքը փողոցային տղա չի, ու դրանից առաջ էլ մի դվու mixtape-ում Pop Smoke-ը երգ ունի, որտեղ ասում է, որ ինձ պետք չի ծիածանի գույնով մազեր, որ ես ալբոմներս ծախեմ։ Ալբոմում կան համել երգեր, որ կուզեմ այդ երգերի մասին առանձին խոսալ, այդ են երգերն են, որ ասացի, որ 50 Cent-ը եղել է Pop Smoke-ի կուրքը, ու իրա մի քանի երգում մենք լսում ենք 50 Cent-ի հին երգերից հատվածներ, այսինքն այդ երգերը ստեղծվել է 50 Cent-ի այդ երգերի մոտիվներով, օրինակ Garomi երգը 50 Cent-ի Many Men երգի ոնց որ մոտիվով արած, ուղղակի Many Men երգում 50 Cent-ը ասում է, որ բոլորը ուզում են իրան սպանեն, իսկ Garomi երգում Pop Smoke-ը ասում է, որ ինքն է սպառնում, որ հեսա կսպանի։ Մյուս երգը օրինակ Hotel Lobby երգն է, այդ Hotel Lobby երգի կրկներքը 50 Cent-ի If I Can't երգի կրկներքն է, ու հետո տեսահոլովակն էլ կա այդ երգի, որ Pop Smoke-ը ֆիթանում 50 Cent-ի ու Roddy Ricch-ի, դե իհարկե այդ ֆիթը արվել է Pop Smoke-ի մանալուց հետո, այդ երգի մեջ Pop Smoke-ը երգում է 50 Cent-ի Candy Shop-ից հատված։ Ալբոմի վերջին երգում Tunnel Vision երգում Pop Smoke-ը ասում է, Vodka-ս դրեցի խաղի մեջ ու սկսեցի փոխել այն։ Never woo forever the woo։ Երբեք չեն հարցնի ովա, կիմանան ո՞նը։ Ու այստեղ լրագրողը հարց է տալիս Pop Smoke-ին, ասում է, ինչ ազդեցություն ենք ցանկանում թողնել երաժշտական ինդուստրիայի վրա։ Մի բան, որ մարդիկ հիշեն 100 տարի հետո։ Pop Smoke-ը պատասխանում է, Pop Smoke-ը եկավ ու փոխեց խաղի կանոնները, ցույց տվեց նոր ձայն, նոր vibe, նոր շարժում, լրիվ ուրիշ։ Five my heart, five my dogs. Still gon' put on for you. Smoke another clip. Never. Ooh. Ooh.